Yatırım okuyunç beraberinde ays video tarama, ays aktiyen. Ese, aynı şimbatları unenon nolur aysi yani. Rusaka petakanության համար ունի գոյաբանական նշանակություն։ Առանց չափազանցության գոյաբանական նշանակություն ունի նաև մեզ համար, որովհետև այն աղետը, որ մեր գլխին բերվեց 14-օրյա պատերազմի տեսքով, գծագրվել էր և իրականացվել է այն նույն ուժային կենտրոնների կողմից, ովքեր Ուկրաինան տարիներ շարունակ վերածել են, ինչպես ընդունված է ասել, «Անտի-Ռուսիա» հակառուսաստան։ Այնպես որ գործ ունենք նույն դավադլի ձեռքի հետ, և մեր դաշնակից Ռուսաստանի հաջողությունը իր քաղաքակրթական, պատմական տարածքում ուղղակիորեն ուշված է լինելու նպաստել նաև մեր պետականության ամրապնդմանը։ Եվ ես կարծում եմ, որ մենք այստեղ պետք է մեր սկզբունքային խոսքը նաև այս օրերի մասին բերանանք։ Ես այստեղ եմ, ես կարծում եմ, որ հայոց պետականության հեռանկարը հոգեհարազատ, հա, այդ հեռանկարին մարդիկ պետք է տրամաբանական եզրակացության գան, որ Ռուսաստանի հաջողությունը, հայոց պետականությունը վերականգնելու, այս պետականության մեջ կշտկելու կարևորագույն անայլընտրանքային դրամ։ Պարոն Ջամալյան, այն սադրանքները, որ տեղի են ունենում Արցախում, արդյոք կարծում եք, որ երկրորդ ճակատ բացելու միտում ունի և ինչ որքանով վտանգ ունենք, այսպես ասած, լայնամասշտաբ, հա, պատերազմի։ Տեսեք, ես երբեք այն պատրանքներին չեմ տրվել ու տրվելու, թե Ադրբեջանն ու Ռուսաստանը դաշնակիցներ են լինելու, ճարահատյալ մեր ձեցումը, որ երբ մենք գործ ունենք այս պահին, իմ կարծիքով կոչված են ընդամենը անդրկովկասում գոնե փխրուն կայունությունն ապահովելու, բայց մենք տեսնում ենք, որ թուրք-ադրբեջանական տանդեմը թեպետ այսպես ընդգծված հակառուսական դիրք արարելու չի գրավում, բայց դրա հետ մեկտեղ դավեր է նյութում, հա, մեր դաշնակիցների և մեր դեմ, ապակայունացնելով իրավիճակը թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետության սահմաններին, և օրինաչափ է սա, որովհետև հակառակորդը փորձում է առավելագույնը ստանալ այս իրավիճակին, շատ լավ հասկանալով, որ մի որոշ ժամանակ անց այլևս այս եզակի պատմական պահը, որ որվա կապիտուլյանտական ռեժիմի միջոցով նաև, հա, իրեն ուրեմն մատուցվել է, այլևս չի լինելու։ Փորձում են առավելագույնը ստանալ, նաև այդ կերպ թիկունքից հարվածելով Ռուսաստանին, որովհետև այստեղ այս պահին իրավիճակն ապակայունացնել նշանակում է հարված հասցնել ռուսական պետականության։ Պարոն Ջամալյան, աշխարհն այսօր հումանիզմի կոչերով է հանդես գալիս, ըստ Ուկրաինայի, այ որքանով են բարոյական այդ կոչերը, եթե նկատի առնենք նույն աշխարհի դրությունը, հարաբերությունները, պատերազմի ժամանակ, եւ ինչպես հայտի է, Ադրբեջանի մատակարարված ուկրաինական կոչային զենքերը, արցախցիները։ Տեսեք, աշխարհում կան մի շարք ուժային կենտրոններ, կա շատ սուրբ մրցակցություն և այդ մրցակցության ֆոնին համամարտկային բարոյական արժեքներ Աստվածը երբեք ակտուալ չի եղել, ակտուալ էլ չլինելու ցավոք, կան երկակի չափանիշներ և մենք հայերս, հայոց պետականության գաղափարը կրող մարդիկ պետք է շատ հստակ մի բան հասկանան. Աշխարհի առկա ուժային կենտրոններից միայն Ռուսաստանն է և Ռուսաստանի աջակցող ուժերն են, որ շահագրգռված են այստեղ Անդրկովկասում տեսնել սուբյեկտայնություն կրող Հայաստան և օրինաչափ է նաև այն անբարոյականությունը, որ մենք տեսնում ենք այլ ուժային կենտրոններից, հատկապես անգլոսաքսոնական ուղղությամբ և տարօրինակ այստեղ ոչինչ չկա, բարոյական է, այն ինչ շահերտան է իրենց համար։ Այդպես է եղել միշտ, այդպես է լինելու միշտ և մեր խնդիրն է ուղղակի ճիշտ կողմնորոշվել, վերջապես մեր գլխին պատուածած աղետից ճիշտ հետևություններ անել և տվյալ պահին էլ եմ կրկնում, պետք է սկզբունքային խոսք ասել աջակցություն դաշնակից Ռուսաստանի, որի հետ դաշինքը, որի հետ
ինտեգրացիա, հայոց պետականության մեջ կշտկելու Արցախը հայապատկան պահելու միակ անհրաժեշտությունը։ Շնորհակալություն։